Երկու տարի առաջ այս օրերին, երբ Հայաստանում տեղի էին ունենում հակակառավարական բազմահազարանոց ցույցեր, շատերը հույս ունեին, որ իշխանապողությունից հետո կարևորագույն ոլորտներում դրական փոփոխություններ կլինեն։ Նախկին իշխանության օրոք քաղաքասարակությունը, դիմադիրներն ու իրավապաշտպանները մշտապես բարձրաձայնում էին ոստիկանական համակարգում արմատավորված մերժելի երևույթների մասին։ Եվ երբ վերջապես Հայաստանում տեղի ունեցավ հեղափոխություն, բոլորի մոտ կային մեծ ակնկալիքներ, որ ողջ իրավապահ համակարգը, մասնավորապես ոստիկանությունը, հիմնովին կբարեփոխվի։ Սակայն այսօր հեղափոխությունից 2 տարի անց ոստիկանության աշխատանքի նկատմամբ կրկին վստահություն չկա։ Ավելին, արձանագրված որոշ աղմկահարույց իրադարձություններից հետո հանրության լայն շրջանակների կողմից արդեն կասկածի տակ է դրվում ոստիկանության պրոֆեսիոնալիզմը։ Ընդամենը 3 օր առաջ Հայաստանում պայթյունի նման տարածվեց մի տեղեկություն։ Գեղարքունիքի մարզպետը հայտարարեց, որ 500 քաղաքացի ներխուժել է ոստիկանների կողմից պահպանվող Գավառի հիվանդանոց և դանակահարել իրենց հարազատների սպանության մեջ կասկածվող 2 քաղաքացու, ու փշուր արել բժշկական կենտրոնի գույքը, պատճառելով մեծ վնաս։ Իսկ ահա ապրիլի 14-ին էլ Գյումրիում արտակարգ դրության պայմաններում ծառայություն իրականացնող 2 ոստիկանի են դանակահարել։ Երբ ոստիկանները կանգնեցրել են ավտոմեքենան և խնդրել ցույց տալ արտակարգ դրության համար նախատեսված տեղաշարժման թերթիկը, քաղաքացիները վիճաբանել են ոստիկանության ծառայողների հետ և արդյունքում նրանցից մեկը դանակահարել է ճանապարհային ոստիկանության աշխատակիցներից մեկին և ոստիկանության մեկ ծառայողի։ Ծառայության ընթացքում ոստիկանների գործողությունների ոչ բավարար արդյունավետության ականատեսը եղանք նաև անցյալ տարվա հոկտեմբերին, երբ դեպքը ողբերգական ավարտ ունեցավ, սպանվեց 1 ոստիկան։ Հիշեցնենք, խոսքն ազատության պողոտայում տեղի ունեցած միջադեպի մասին է, երբ 2 եղբայր գողություն էին կատարել, իսկ նրանց հետապնդել էին և ազատության պողոտայում բռնել։ Եղբայրները փորձել էին դիմել փախուստի, ընթացքում եղբայրներից մեկը հափշտակել էր ոստիկաններից մեկին ամրակցված զենքը և կրակել նրանց ուղությամբ։ Հիշարժան է նաև 2019 թվականի օգոստոսի 2-ին Երևան-Սևան ավտոճանապարհին գործարար ԲՀԿ-ական նախկին պատգամավոր Շշի Մելոյի, Մելիք Մանուկյանի մահափորձի ընթացքում արձանագրված միջադեպը, որը տևական ժամանակ սոցիալական ցանցերում տարբեր զավեշտալի անդրադարձերի առիթ էր դարձել։ Բանն այն է, որ Շշի Մելոյի թիկնապահը դեպքի վայրից ոստիկանների հենց կողքից փախցրել էր հանցագործության հետքեր պարունակող Range Rover մագնիշի ավտոմեքենան։ Ավելին, ըստ քնչական կոմիտեի, նա մեքենան վարել էր հենց ոստիկանների ուղությամբ։ 2019 թվականի օգոստոսին ևս 1 սկանդալային միջադեպի ականատես եղանք։ Ոստիկանության բաժիններից մեկում օրենքով գող Արմեն Ղազարյանը, որը հայտնի է ՊԶՕ մականունով, և նրա թիկնապահը Նվեր Մուրադյանը, որը նախկին ՀՀԿ-ական պատգամավոր Մուրադ Մուրադյանի որդին է, վիրավորում և հայհոյում են ոստիկանների։ Սակայն ոստիկանների կողմից, որոնց թվում ի դեպ կային նաև ցույցերի ժամանակ բիրտ ուժ կիրառող կարմիր բերետավորներ, գրեթե որևէ հակազդման գործողություն չի իրականացվում։ Քրեական հեղինակությունն ու նրա թիկնապահը անխոչնդոտ կաթվածահար են անում բաժնի աշխատանքը։ Հայաստանի նախկին ոստիկանապետ, ՀՀԿ խմբակցության նախկին պատգամավոր Ալիք Սարգսյանը ոստիկանության մեղավորությունն է համարում այն, որ հանրային միջադեպերը չեն կանխվում կամ ավելի են խորանում։ Նա կարծում է, որ եթե ոստիկանությունը, օրինակ, Գավառում իր աշխատանքն ամբողջությամբ կատարեր, ապա նման միջադեպ չէր լինի։ Իհարկե պետք է կանխվեր, իհարկե նման դեպքերը պետք է բացառեն։ Ես այդ ամեն ինչը շատ լավ հասկանում եմ։ Կարծում եմ, որ ոստիկանությունը առավել ևս հիմա լուրջ հետևություն կանի։ Եվ պիտի որ բացառվի դա, որտեվ չի կարելի, քաղաքացին պիտի հասկանա, որ իրա կռանդեմը, եթե ոստիկանն է իրան պաշտպանում, փողոցում, եթե ոստիկանն է իրան պաշտպանելու, այդ պաշտպանությունը ամուր պատմեշ է, որևիցե մեկը չի կարա դա ճեղքի ու անցնի։ Դա պիտի հասկանա, վստահ էլ։ Դրա համար ոստիկաններին մի քիչ իրավունք տեր, դա իմ վատ չէր լինի։ Մարդիկ այսօր վախեցած են, հանկարծ զենք գործադրեն, հանկարծ տեսախցիկի առաջ մի բառ ասեն, ընկնեն սրանրա, դերան ու սկսեն ծեծվել ամիսներով։ Ոստիկանությունը փորձում է ավելի բարեկիրթ, խելացի և հանդուրժող երևալ, ասում է Ալիք Սարգսյանը, որը համամիտ չէ ամեն իրավիճակում ոստիկանության ցուցաբերած հանդուրժողականության հետ։ Նա միաժամանակ կարծում է, որ որոշ քաղաքական հանգամանքներով պայմանավորված ոստիկանությունը կաշկանդված է գործում։ Ոստիկանը պետք է ինքնավստահի, դիմանա, որ եթե օրենքը նախատեսում է տվյալ դեպքում այս գործողությունն իրականացնել առանց փողկերի նայելու, իրականացնի, վերջ։ Ոստիկանության աշխատանքին ցուցաբերած ընդհանուր քաղաքական մոտեցումը սխալ է համարում նաև Հովանես Քոչարյանը։ Նախկին փոխոստիկանապետն, ով համակարգից հեռացվեց ոստիկանապետի պաշտոնը քաղաքական դարձնելուն ուղղված օրենքի նախագծին դեմ արտահայտվելու համար, նշում է, որ հանրային հնչեղության դեպքերի հետ կապված ոստիկանությունն իրեն ուղղված մեղադրանքներին ժամանակին չի արձագանքում։ Նա Գավառի վենդետայի օրինակով է ցույց տալիս այն, որ ոստիկանությունն իրեն ուղղված որևէ մեղադրանք չի հերքել։ Մենք հեռու ենք պրոֆեսիոնալ ոստիկանություն ունենալու մեր հասարակական իդեալից։ Այնուամենայնիվ, մենք էլ որ բարեփոխումներից խոսում ենք։ Մենք բարեփոխումների ուղղությամբ ռեալ քայլեր արեցինք
հերապողությունից հետո, բայց դա էլ կարծես տեղից չի շարժվում։ Հասարակական կյանքը հանդարտվել էր, քաղաքական ծառայություն չկար։ Կարծես թե լավ ժամանակներ է ստեղծվել այդ ռեֆորմներ ավարտին հասնելու համար։ Հովհանես Քոչարյանն առաջեշտ է համարում, որ ոստիկանությունը հաշվետվություն տա, թե ինչու է թերացել հանցագործությունների բացահայտման կամ կանխարգելման գործում։ 23 տարի համակարգում ծառայած Քոչարյանն ասում է. Վերջին 20 տարում ոստիկանությունը միայն հաշվետվություն է տվել քաղաքական ղեկավարության հետ կապված հարցերում թերանալու համար։ Նա պնդում է, որ թերացումների մասին հաճախակի չխոսելը հանգեցնում է վերոնշյալ դեպքերին, երբ ոստիկանությունը ճիշտ չի գործում։ Մենք բարեփոխված ոստիկանություն որպես այդպեսին դեռ չունենք։ Ինչ նշանակում բարեփոխված ոստիկանություն։ Ես խնդրում եմ ես հարցի շուրջ երեք բան պատկերացրեք։ Առաջինը՝ արժեքային համակարգի փոփոխություն, երկրորդը՝ պրոֆեսիոնալիզմ, ամենակարևորը՝ երրորդը՝ բավարար տեխնիկական հագեցվածություն։ Հիմա տեսեք, տեղի ունեցել արդյոք արժեքային փոփոխություն թե ոչ։ Այսինքն ոստիկանությունը իր, պետք ասեմ, հակադրական լիազորությունը կիրառելիս ինչ սկզբունքներից է ելնում, ինչ գերակայություններից է ելնում, արդյոք կտե փոփոխություն կա։ Ես փոփոխություն չեմ տեսնում։ Ինչու? Որովհետև ամեն դեպքում ոստիկանությունը ավելի շատ կարծես թե փորձում է իրեն դրսևորել քաղաքական իշխանության ռեյտինգը պահողի կերպարում, բայց ոչ իրականացնի հանցագործների կանխարգելման իսկ սրբազան առաքելությունը։ Առաջնայնությունները կարծես տեղերը խախտված առաջնան, գերակայությունները խախտված են։ Իրավապաշտպան Արթուր Սաքունցն էլ զուգահեռներ է տանում ոստիկանության ծայրահեղ գործողությունների միջև։ Այս անգործությունների կողքին նա հիշում է դեպքեր, թե ինչպես են ոստիկանները անհամաչափ ուժ կիրառում։ Հիշեցնում են, նման իրավիճակ եղավ ազգային ժողովի Բաքում, երբ ամուսարի հանքի շահագործման դեմ պայքարող քաղաքացիները բռնի ուժով բերման էին ենթարկվում, իսկ իրավապաշտպան Զարուհի Հովանիսյանը ոստիկանության գործողությունների արդյունքում հայտնվել էր գետնին։ Մենք ունենք երկու ծայրահեղ իրավիճակներ, երբ որ մի դեպքում ոստիկանությունը ակնհայտ անգործության է մատնվում կամ չգիտի թե ինչպես պահի իրեն, մյուս կողմից ոստիկանությունը դրսևորում է վարքագիծ, որը տարիներ շարունակ դրսևորել է, եւ այս երկի մաս ասենք թե այս երկակի դրսևորումները իմ համոզմամբ պայմանավորված են հետեւյալում, որ քաղաքական իշխանության փոփոխմամբ ոստիկանությունը չի բարեփոխվել, այսինքն ինքը ունի մեկ տիպի փորձառություն, հասարակական կարգի պահպանման ժամանակ այն է, ուրեմն խախտի իրավունքները, ապօրինություններով կասեցնի, բերման ենթարկի, ձերբակալի, բռնություններ գործադրի, իսկ երբ որ այս իրավիճակում այդ նման գործողությունները մեղմ ասած չեն խրախուսում եւ քաղաքական ուրեմն հովանավորություն չկա նման գործողությունների, որոշ դեպքերում չգիտի ինչպես իրեն պահի։ Իրավապաշտպանն ասում է, որ քաղաքական իշխանության խնդիրն է ապահովել ոստիկանության փոփոխությունը, թեև կա բարեփոխման ռազմավարական ծրագիր, ընտրված ռազմավարությունն ու խնդիրները միմյանց չեն համապատասխանում։ Խնդիրը կանմնանում, որ ինքը քրեական բնույթի այդ իրավիճակներում, երբ որ քրեական արժեհամակարգի ակնհայտ դրսևորումների հետ գործ ունի, ինքը նույնպես ինքը ավելի շատ պասիվ վիճակում է, որովհետև ըստ էության ինքը տարիներ շարունակ այդ ինստիտուտների հետ լոյալության տրամաբանության մեջ է գտնվել, իսկ հիմա երբ որ չկա այդ լոյալության այդ աջակցությունը կամ այդ լոյալ վերաբերմելու կամ համագործակցելու այդ հանգամանքը հանվածը, ինքը չգիտի թե ինչպես իրեն պահի։ Իդեպ նշենք, որ կառավարությունը մարտի 23-ի նիստին ընդունեց ոստիկանության բարեփոխումների ռազմավարությունը եւ դրանից փոխող 2020-22 թվականների գործողությունների ծրագիրը։ Ըստ մշակված ռազմավարության, ոստիկանության բարեփոխումների անհրաժեշտությունն առաջին հերթին պայմանավորված է ժողովրդավարական պետությանն ու հասարակությանը բնորոշ ոստիկանության ծառայություն ունենալու իրական անհրաժեշտությամբ։ Ոստիկանության գործունեության արդյունավետության բարձրացմամբ, տարիներ ի վեր բարձրաձայնված հանրային պահանջով եւ անկեղծ քաղաքական կամքի առկայությամբ առաջարկվող ռազմավարությամբ նախատեսվում է ստեղծել ներքին գործերի նախարարություն, փոխել ամբողջ ոստիկանության բարեկային ծառայությունը։
Կլինեն նոր մեքենաներ, հագուստներ, տեխնիկական միջոցներ, կստեղծվի նաև ազգային գվարդիա։ Հատուկ ուշադրություն կդարձվի նաև քրեական ոստիկանության զարգացման և արդյունավետ նախաքննության, ոստիկանության զորքերի ապառազմականացման, հասարակական կարգի պահպանության, համայնքային ոստիկանության վերաիմաստավորման, ոստիկանությունում ծառայության գրավչության, կադրերի պատրաստման և մասնագիտական զարգացման, մարդու իրավունքների պաշտպանության զգայուն հարցերին, ինչպես նաև միջազգային համագործակցության ամրապնդմանն ու զարգացմանը, ոլորտի թափանցիկությանն ու հանրային հաշվետվությունը։ Ռազմավարությամբ նշված գործողությունները նախատեսված է իրականացնել 3 տարվա ընթացքում, որի համար պահանջվում է 16 միլիարդ 326 միլիոն դրամ։ Դրանից 12 միլիարդը կհատկացվի Պարեկային ծառայության օպերատիվ կենտրոնի ստեղծմանը։